իրենց ձևովները, իրենց տատու ձևովները ինչեր կանեն, իրենք ոչինչ էլ չեն կարող անել։ Իրենք որպես փոքրիկ խմբակ կարող է տենց իրենց մարմինները գցեն խորհրդարան, որ ես հուսում եմ այդտենց չի լինելու։ Իրենք կբախվեն մեզ, չեն կարող դա անել։ Բայց հա, գիտեք ոնց է, ձգձգել պրոցեսը ենթադրում եմ մինչև ընտրություններ։ Ձգեք, չգնաք մինչև ընտրություններ։ Ընտրությունների ժամանակ ամեն ինչ հնարավոր չի, ընտրության ճանապարհով իրենք Հայաստանում իշխանություն վերցնել չեն կարող։ Բայց բախումներ կարող են անել, հույզեր կարող են բորբոքել, փողոց կարող են դուրս գալ, այսինքն եթե հասնում են ընտրություններ, ստացվում է, որ մինչև ընտրություն եկեղեցին կարողանում է դիմադրել, մի քիչ սրա հեղինակությունը մի քիչ բարձրանում է, հեղինակություն չասենք, ավտորիտետը, իրենց լեզվամտածողությունը այդպիսին է, իրենց կռուգի մեջ հասնեն եկեղեցով, բանով, մինչ հեղափոխական անցյալով գրոհեն, հետ ընտրական պրոցեսներ գեներացնեն։ Ենթադրում եմ նպատակը դա է, հասնենք, լեշներս գցենք մինչև ընտրությունների օրը։ Բայց եթե մինչև այդ մենք, եթե չէ, մենք պարտավոր ենք մինչև այդ այս կաթողիկոսին ճանապարհել, ասենք, ճգնավորությամբ։ Խելք ունենա, կգնա ճգնավորությամբ կզբաղվի։